Գյուղատնտեսության զարգացման գործակալության տվյալներով Ադիգենի քաղաքապետարանում օդի ջերմաստիճանի կտրուկ անկումը ոչնչացրել են կուզի, տանձի և խաղողի այգիների 98%-ը։ Բերքերն ու մրգերը սառել են նաև Ախալցիխեում և Ասպինձայում։ Ֆերմերներն ասում են, որ իրենք ոչ միայն կորցրել են իրենց եկամուտները, այլև այժմ փորձում են փրկել բույսերը։ Աշնանը Սամսխեջավախքում ունկույզի պակաս կլինի և գինը զգալիորեն կբարձրանա։ Գյուղատնտեսության մասնագետների բացասական կանխատեսումը պայմանավորված էր մայիսի 11-ի առավոտյան ցրտահարությամբ։ Անցյալ տարվա մայիսին Սամսխեջավախեթյուն պտղատու ծառերը նույնպես սառել էին, բայց հետո վնասը շատ ավելի քիչ էր եղել։ Գյուղատնտեսության զարգացման գործակալության տվյալներով ոչ գյուղատնտեսական ապահովագրությունը, ոչ էլ պետությունը չեն կարողանա ֆերմերներին փոխատուցել ցրտահարության պատճառած վնասը։ Մայիսյան ցրտահարությունը բերելու է մրգի գների բարձրացման։ Ջավախետին վերապրեց ցրտահարությունը, սակայն իսկ ահա Նինոս Մինդայում և Ախալքալաքում բնակլիմայական պայմանների պատճառով բանջարեղենը դեռ չի աճեցվել։